օրինակ տաքսի կանչեք, պարոն Կարապետյան, չնայած վստահ եմ դուք երբեք տաքսի չեք նստել, բայց ասենք տաքսի կանչեք, նստեք, ասեք քշի դե այդ պարզա դե քաղաքական տեխնոլոգիաների բանով, ես նկատի ունեմ իրական։ Լավ, ասենք, խնդրում եմ մի հատ այսօր տաքսի կանչեք, իջեք նստեք, ասեք բարև ձեզ, քշի Արարատ, լեր, քշի բան, Էրզրում, քշի, մի րոպե, քշի Էրզրում, չէ, բայց որ հետախուզման տակ չլինեի, կարող է տաքսիստը քշեր Էրզրում, կարար, տաքսիստը, ասենք դու մտնում ես, Yandex-ը կամ ինչ-որ մեկ այլ գալիս է, Նարեկ Կարապետյանը նստում է, բանը, տաքսիստն ասում է ուր են գնում, ասում է Էրզրում, դու պատկերացնում ես, ես հասկանում եք, ես կարող եմ տաքսի կանչել, նստել այդ տաքսին եւ այս տարածքում ներառված ցանկացած կետ ասել գնա։ Դուք չեք կարա դա ասեք, որովհետեւ ձեր սոֆթը, պարոն Կարապետյան, պրոբլեմն է, որ ձեր սոֆթը ուրիշ սոֆթ է։ Մի 4, 5, 6, 700 տարի առաջվա սոֆթ է, հասկանում եք։ Ձեր սոֆթը հին է, հասկանում եք, պարոն Կարապետյան, պրոբլեմն է դա, որ դուք ձեր iPhone 17-ներով եկել եք, բայց ասենք iPhone 4, 5-ի սոֆթով ուզում եք sense բուքսավատ անել, ասենք, ու մեր ժողովրդին էլ մտցնում եք այդ բուքսավատի մեջ։ Պրոբլեմն է դա, դուք այս աշխարհի ժամանակակից աշխարհի մեջ եկել եք, ուզում եք բան, ասենք, նավատորմով գնալ եւ հասնել չգիտեմ ուր։ Ես դրա համար բանը գործընկերներին չեմ ուզում հիշեցնեմ քաղաքական հայդուկության եւ մնացած բոլոր բաները, պատմությունները մենք այստեղ շատ հետաքրքիր զրույցներ ենք այդ մասին ունեցել։ Բայց դա էլ է քաղաքական հայդուկությանը մի դրսևորում է, որովհետեւ չի կարելի գալ եւ հասնել լուսավորյալ 21-րդ դար, լուսավորյալ 21-րդ դար, ընդ որում ասցի լուսավորյալ հիշեցի, փաստորեն լուսավորիչի մասով պարոն Կարապետյան, դուք ասում եք, որ դե լուսավորիչն էլ է զավակ ունեցել։ Փաստորեն դուք հաստատեցիք զավակ ունենալու փաստը այն մարդու ում անունը չեք ուզում որ ես տամ, բայց դուք անպայման հենց հիմա այդ անունը ձեր մտքում կրկնվում է եւ կրկնվելու է։ Այս պահին այսքանը։ Դե գնացեք, եթե Yandex-ը տանում է, հələ մի հատ կանչեք, նստեք ու գնացեք։ Այ հեսա ժողովուրդ ջան, այս դրա մասին եմ խոսում, որ դուք դեգերում